Իրավական մասին Ինչի մասին է խոսում։ Սա խոսում է վախի մասին, սա խոսում է, ես կարծում եմ այստեղ յուրաքանչյուր մարդ շատ լավ հասկանում է, որ մենք կառավարության շենքի մոտ այդպես չէինք խանգարելու իրենց այդ աշխատանքին, այդ աշխատանքն էլ տեսել ենք, թե ինչպիսի աշխատանք է, ուր էր թե աշխատանք լիներ, մենք էլ սուսուփուս հասնեինք չխանգարեին։ Սա խոսում է միայն վախերի մասին, եւ արդեն հրապարակում եղավ, որ վաղը լայվով կպատասխանեն մեր հարցերին, մենք միշտ լսել ենք դա, մենք միշտ տեսել ենք, որ փորձում են ժողովրդին հերթական անգամ փափուկ բարձ դնել գլխի տակ, հիմարացնել եւ իրենց ուզածով անել, այդտեղ չունենք ժողովուրդը, այդտեղ չունենք։ Մեր զինվորները զոհվում են, շարունակում են զոհվել, մեր թշնամին անարգել մտնում է, մեր տարածքները վերցնում է եւ արդեն բացի բաց պարզ է, որ իրենք փորձում են էլի ինչ-որ խաղերով մեզ հիմարացնելով, հետո էլ կասեն, թե բա այդքան վերցրեցին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այդ հայտարարությունը եղել է։ Չեք ուզում խաղաղությամբ տալ, պատերազմով կվերցնեն։ Հիմա մեզ ուղղակի մցրել են փակուղի եւ ստիպում են իրենց խաղը խաղալ։ Մենք ժողովուրդը պիտի իր խաղը այսուհետ թելադրի եւ ասի, սա խաղ չէ, սա հայրենիքի գոյության խնդիր է եւ այստեղ մենք կանգնելու ենք մինչեւ վերջին շունչը։ Մայր լինի, այր լինի, զինվոր լինի, բոլորս բանակի կողքին ենք, բոլորս զինվորի կողքին ենք եւ եթե պիտի մեռնենք, ուրեմն պատվով մեռնենք։ Ես ուղղակի հարց եմ տալի։ Ում այրուն էր կարմիրային տղաների այրունից, որոնք իրենց կյանքը տվեցին։ Տիկին Տոնոյան, այսօր ձեր այսպես բողոքը պահանջը միայն փաստաթղթի հրապարակումն է ու ձեր գործողությունների հաջորդականությունը կներկայացնեք։ Մենք այսօր կներկայացնենք, որպեսզի ես իմ գործընկերներից աշխատանքի բաժանում կատարված է, որպեսզի չխլեմ, բոլորի դերը մենակ չկատարեմ, որտեղ վերջո ես մենակ դուր չեմ եկել։ Ուստի ես խնդրում եմ, որ ընթացակարգով գնանք, հա, եթե թույլ կտաք, ձեր բոլոր հարցերի պատասխանը կտանք։ Իսկ եթե կմնա հարց, որ չի պատասխանը չի ինչել, վերջում կպատասխանենք։ Տիկին Տոնոյան, եւ ինչու է դուք Երևանից հայտարարություն եք տարածեք, ինչու է այսքան սակավմա։ Ասեմ ինչու, որովհետև դա իրենց հաղթանակն է, իրենց ամենամեծ հաղթանակը թերևս այն է, որ իրենք անվստահություն են ներշնչել մեզանից յուրաքանչյուրի մեջ, յուրաքանչյուրի նկատմամբ։ Հայաստանում իրենք ուղղակի անհավատության անվստահության այդ ուրվականները ամենուր տարածել են եւ յուրաքանչյուրը մյուսի հետևում ինչ-որ ստվեր է տեսնում։ Մենք արդեն տեսնում ենք, մեզ ամեն մեկին կծում են, բոլորը բոլորին կցորդ են համարում եւ ամեն մեկը վախենում է մյուսի հետ փողոց դուրս գալ։ Ուստի մենք որոշել ենք այսուհետ վստահում ենք բոլորին եւ դուրս ենք գալիս փողոց։ Եթե մեր շարքերում որևէ մեկը իրոք այդ դավաճանի դերն է կատարում, թող ընթացքում գործի մեջ ենք պարզաբանելու։ Եթե մենք թաքնվենք մեր տներում եւ ասենք, որ բոլորը վախենալու են մեկի կատարողն է մյուսի, մենք այդպես էլ չենք հասկանա։ Ի վերջո ով էր ուրիշի կամակատարը, ով էր հայրենիքի իրական պաշտպանը։ Մինչև գործ չանենք չենք հասկանալու։ Ուստի այսօրվանից մենք սկսում ենք անհնազանդության, այսօր դեռ պահանջում ենք։ Սա սկիզբն է, հաստատղթի պահանջը, ինչպես նաեւ մնացած պահանջները ընդհանրապես սկիզբն են։ Դա կունենա զարգացում եւ հուսով ենք, որ ժողովուրդը կհասկանա, որ միայն աննազանդությամբ եւ անվստահությամբ այս իշխանությունների նկատմամբ, որը եւ արկա է եւ արդեն 1 տարի միայն խոսում ենք, ժամանակն է գործի անցնել եւ եթե իրենք չեն կատարի մեր պահանջները, ուրեմն հրաժեշտ կտան Հայաստանին։ Տիկին Տոնոյան, այսօր քաղաքի տարբեր հատվածներում բացի ձեզից նաեւ ազգագրական շարժում անունով այդպիսի ակցիաներ են իրականացնում։ Համագործակցել եք, քննարկել եք իրար հետ կամ Այո, մենք համագործակցել ենք, մենք միասին, այո, հանդիպում ենք, համագործակցում ենք եւ ես արդեն ասացի, որոշել ենք այլևս 1 տարի ամեն ինչ արեցին, որ մենք մեկս մյուսի չվստահենք։ Հիմա վստահելու ենք իրար, բոլոր այն ուժերին շեշտում եմ, բոլոր այն ուժերին, որոնց համար այս պայքարը վեր քաղաքական է, վեր կուսակցական է, սա հայրենիքի համար պայքար է եւ բոլոր այն ուժերին, որոնք Հայաստանի ապագան ճակատագիրը չեն տեսնում որևէ մի այլ ուժի ձեռքի տակ, տեսնում են անկախ Հայաստան եւ տեսնում են ինքնիշխան Հայաստան եւ տեսնում են դրա համար պայքարող ժողովուրդ։ Այս խորհրդանական ընդդիմության հետ պատրաստվում եք համագործել, եթե նրանք էլ դուք կամ խորհրդանական ընդդիմությունը ազգային ժողովում է եւ այնտեղ պիտի կատարի իր դերը։ Մենք պատրաստվում ենք իրենցից պահանջելու, կատարելու իրենց դերը այնտեղ։ Իրենք սա պիտի անեն։ Համագործակցության եզրերը այնուամենայնիվ տեսնում եք։ Պահանջով։ Ամեն օրվա պարբերականությամբ է։ Այո, սա լինելու է ամեն օրվա պարբերականությամբ։ Մենք արտնասնելու ենք, դուռ առ դուռ ծեծելու ենք, արտնասնելու ենք եւ ուսանողությանը, եւ բոլոր բուհերին, եւ մտավորականությանը, եւ գրողներին, եւ նկարիչներին բոլորին։ Սա մենակ մեկի հայրենիքը չէ։ Յուրաքանչյուր մարդ պիտի դուրս գա եւ դեր կանգնի իր հողակտորին, իր կտոր հայրենիքին։ Շնորհակալություն։
Սա Տեսնում են ուր Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ակցիայի մասնակցող հարգելի քաղաքացիներ, հարգելի լրագրողներ, հարգելի ոստիկաններ։ Մեր ակցիան խաղաղ բնույթ ունի եւ անկեղծ ասած մեզ համար զարմանալի էր, թե ինչու այսքան ոստիկաններ էին հավաքվել։ Ակցիայի նպատակն է պահանջել Նիկոլ Փաշինյանից հրապարակել ժողովրդին հասանելի դարձնել Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև սահմանագծման ու սահմանազատմանը վերաբերող այն փաստաթուղթը, որը իր ասելով դրված է իր սեղանին եւ որը իր ասելով ինքը պատրաստ է ստորագրել։ Նորից ուզում եմ նշել, որ ակցիան ունի խաղաղ բնույթ։ Ակցիան կազմակերպված է։ Ով կխոսի այս բարձրախոսից։ Այլ կոչեր, այլ հորդորներ, այլ օրակարգ սույն ակցիայի շրջանակներում նախատեսված չէ։ Այս նախաձեռնությունը կրում է վերկուսակցական, նույնիսկ վերքաղաքական, ազգային բնույթ։ Նիկոլ Փաշինյանը օրեր առաջ հայտարարեց, որ իր սեղանին, որ իրեն մինչև այս եղել է 3 առաջարկություն Հայաստանի Հանրապետության ու Ադրբեջանի միջև սահմանագծման ու սահմանազատման վերաբերյալ։ Եվ վերջերս իրեն փոխանցվել է 4-րդ տարբերակը, որը իր համար ընդունելի է, եւ նշված նախորդ 3 փաստաթուղթերը եւս ընդունելի են։ Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարել է, որ Արցախի հիմնախնդրի հետ կապված, խաղաղության հետ կապված, հայ-ադրբեջանական հակամարտության հետ կապված, ցանկացած որոշման մասին բացեի բաց իրազեկելու է ժողովրդին։ Եվ հիմա մենք հղում անելով իր խոստմանը այսօր այստեղ ենք պահանջելու բացահայտել փաստաթղթի բովանդակությունը։ Այժմ ես խնդրում եմ ինձ փոխանցել մեր պաշտոնական դիմումը, որը ես ընթերցեմ։ Դիմումը ուղղված է Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ իր սեղանին դրված է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև սահմանագծման ու սահմանազատման վերաբերյալ փաստաթուղթ, որի բովանդակությունը գաղտնի է պահվում։ Փաստաթղթի վերաբերյալ ունենք հիմնավոր կասկածներ, որ Հայաստանի Հանրապետությունից թշնամուն են զիջվելու կենսական տարածքներ, ռազմավարական կապուղիներ ու բարձունքներ, իսկ Արցախը ճանաչվելու է Ադրբեջանի մաս։ Մեր մտահոգությունները սույն խնդրի կապակցությամբ ավելանում են, քանի որ նշված փաստաթղթի բովանդակության բացահայտմանը ուղղված թե խորհրդարանական եւ թե արտախորհրդարանական նախաձեռնությունները տապալվում են։ Համաձայն Հայաստանի Հանրապետության սահմանադրության, Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխությանը վերաբերող հարցերը լուծվում են բացառապես հանրաքվեի միջոցով։ Համաձայն Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշման Հայաստանի Հանրապետության համար անընդունելի է միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղը նշված կլինի Ադրբեջանի կազմում։
Ելնելով նշվածից պահանջում ենք կառավարությունից ներկայացնել Նիկոլ Փաշինյանի նշած փաստաթղթի բովանդակությունը։ Հարգելի հայրենակիցներ, այս դիմումը այժմ մենք սահմանված կարգով կփոխանցենք հասցեատիրոջը։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այստեղ կանգնած ենք տարբեր հայացքներ ունեցող մարդիկ։ Մենք այս օրհասական պահին պետք է լինենք միասնական, չպետք է տարաբաժանվենք։ Դրա համար է, որ սա վերկուսակցական գործընթաց է։ Երբ մեզ ասում էին Արցախը Հայաստանի դարպասն է, շատերս երևի չենք գիտակցում դրա կարևորությունը։ Այսօր, երբ Արցախի մեծ մասը կորցրել ենք եւ տեսնում ենք, որ արդեն խնդիրը հասել է Հայաստանի սահմաններին, մենք պարզ տեսնում ենք, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը մեզ չպաշտպանեց հետագա զոհերից եւ գերեվարումներից, չպաշտպանեց։ Ցավոք, մենք ունեցանք զոհեր եւ գերիներ։ Այսօր էլ մենք տեսնում ենք, որ մեր զինվորին թիկունք չեն կանգնում։ Մենք նաեւ քաջ գիտակցում ենք, որ մեր զինվորները չեն պարտվել։ Այլ փողկապով, թուղթ ու գրիչով մարդիկ են հանձնել հիմնական տարածքները։ Այս պայմաններում շատ կարևոր է այդ փաստաթղթի հրապարակումը։ Մենք գաղտնի փաստաթղթերի օգուտը չենք տեսել։ Մենք հիշում ենք, երբ Նիկոլ Փաշինյանը խոստանում էր հրապարակայնորեն, որ ժողովրդից գաղտնի փաստաթուղթ չի ստորագրելու, ստորագրեց արդարացնելով, որ դա միակ լուծումն էր արյունահեղությունը դադարեցնելու։ 1 տարուց ավել անցել է, մենք նորից տեսնում ենք նույն վիճակը։ Հիմա խոսքս ուղղում եմ նաև Նիկոլ Փաշինյանին եւ իշխանության այսօրվա հավատացող մեր սիրելի հայրենակիցներին։ Հարգելներս, պատկերացրեք, այսօր մեր հարցը լուծում են գերտերությունները առանց մեզ։ Հիմա իշխանությանը հավատացող ընկերներ, եթե այսօր էլ դրսից մեր հարցը լուծողները տեսնում են, որ ժողովուրդը անտարբեր է, ժողովրդին հետաքրքիր չէ, թե ինչ է կատարվում իր երկրի ներսում, շատ ավելի հեշտ են կարողանալու կտրտել մեզ։ Երբ որ այսօր ինչ-որ գաղտնի ծրագրեր պայմանավորվածություններ կան, որոնք մենք չգիտենք, բայց զգում ենք շատ արտաքին գործոններով։ Երբ որ ժողովուրդը ոտքի է կանգնում, հարգելներս, ուզեն հաշվի են նստելու, հավատացեք։ Ուզեն, նաև այս իշխանության հովանավորներն են հասկանում, որ ժողովուրդը, որ արթնացավ եւ մռնչաց, բոլորին քշելու տանելու է։ Դրա համար առնվազն մենք պետք է բոլորս միասնական լինենք, մեկ կողմ թողնենք մեր բոլոր միմյանց նկատմամբ պիտակավորումները, սևեր, սպիտակներ, պատվաստվածներ, չպատվաստվածներ, դիմակավորներ, անդիմակներ, մենք պետք է դա թողնենք, մենք պետք է միահամուռ, միասնական, միասին լինենք։ Եվ մենք կուսակցական դրոշները վայր դրած, բոլոր մնացած մեր տարաձայնությունները վայր դրած, փորձելու ենք համատեղ ուժերով ձեր օգնությամբ, համատեղ ոչ ասել ազգակործան ցանկացած ծրագրի։ Ուզում եմ նաև իրազեկման կարգով տեղեկացնել, որ այսօր 17:00-ին մենք լինելու ենք այստեղ եւ կառավարությունը կրկին պահանջներ ենք ներկայացնելու, բայց դա 17:00-ից հետո արդեն կներկայացնենք։ Սա շատ կարևոր նախաձեռնություն է հրապարակայնացնել այդ փաստաթուղթը։ Այսքանը, շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, ես դիմում եմ ամբողջ աշխարհի հայերին։ Բոլորս պետք է արթնանանք եւ տեր կանգնենք։ Այո, մենք ասում ենք մեր սահմանադրական իրավունքին, բայց կա նաեւ մեր պետական եւ ազգային իրավունքը։ Մենք իրավունք ունենք իմանալու, թե ինչ է կատարվում մեզ հետ, ինչ է կատարվել մեզ հետ եւ ինչ է կատարվելու։ Այսօր մենք ապրում ենք ժողովրդավարական
հանրապետության մեջ լինելով ժողովրդավար պետություն այսօր մեծամասնությունը չի իմանում ինչ է կատարվում եւ ես իմ ընկերները բոլորս մենք այստեղ ենք որպես ժողովրդի մի մասնիկ եւ անընդհատ ասում ենք միասնականություն ահա եւ միասնականության քայլ չկա կուսակցական չկա քաղաքական կա համաժողովրդական պահանջ մենք բոլորս պահանջում ենք որ հանրայնացնեն այդ փաստաթղթերը որոնք պիտի ստորագրվեն որոնք կապ ունեն մեր զավակների մեր գալիքի սերունդների ապագայի հետ կյանքի հետ մեր զինվորների այսօր մեր զինվորների վիճակի հետ ժամանակն է արթնանալ հերիք է մտածենք մեր անձնական խնդիրների մասին պետք է գերակայությունը լինի պետական եւ ազգային խնդիրներին դրա համար կրկին գոչ եմ անում եկեք բոլորս միանանք իրար եւ դեր կանգնենք մեր երկրին դեր կանգնենք մեր իրավունքներին դեր կանգնենք մեր ապագային նաեւ կողքը լինենք մեր զինվորի որ հենց հիմա սահմանը պահպանում է պաշտպանում է բայց պետք է ավելի զինել պետք է համալրել զինվորների շարքերը հենց այսօր իմ տղան ծառայում է Արցախում եկեք դեր կանգնենք իմ տղային բոլորի տղաներին մեր զինվորներին սա է մեր առաջնային խնդիրը մենք ուրիշ խնդիր չունենք այսօր թե ինչ ենք ուտելու ինչ ենք խմելու դա այդքան կարևոր չի կարևոր է մեր հայրենիքը կարևոր է մեր հայրենիքի ապագան կարևոր է մեր զինվորը հենց այսօր տեսնում եք ինչ է կատարվում անտերություն է որտեղից ուզում մտնում են կոչ ենք անում թող վերազինեն մեր բանակը թող ուժեղացնեն մեր բանակը մեր զինվորը հզոր է սակայն տեխնիկական համալրում է պետք է մեր զինվորներին ժամանակակից արդիական զենքերով ապահովել խնդրում եմ եկեք բոլորս իրար ձեռք բռնենք մենք ուրիշ ճար չունենք անճարությունից այսօր ուրիշ ճար չունենք պետք է միանանք իրար մեր ամբողջ պատմության ընթացքում մեր բոլոր մեծերը կոչ են արել միասնականության այսօր ժամանակն է կողքի դրեք բոլոր խնդիրները եկեք իրար հետ միանանք եւ դեր կանգնենք մեր երկրին մեր ժողովրդին ուղիղ հեռարձակմամբ մեզ դիտող հարգելի հայրենակիցներ ժողովրդավարությունը միայն ընտրությունների միջոցով իշխանություն ձևավորելուն չի վերաբերում ժողովրդավարությունը ժողովրդի հավաքական կամքի արտահայտությունն է ժողովրդին ասվել է որ խաղաղության դարաշրջան է բացվում ժողովրդին չի ասվել այդ խաղաղության դարաշրջանի գինը ժողովրդին չի բացատրվել որ այսպիսի քայլերով ստանալու ենք եւ հետագա պատերազմ եւ նվաստացում այսպիսի քայլերով խաղաղություն կայացնել չի լինելու այժմ խոսքը փոխանցում եմ Սոֆիա Հովսեփյանին Շնորհակալություն այո իմ ընկերը խոսեց խաղաղության դարաշրջանի թեզի հետ կապված եւ երեք գիշերն եմ վերադարձել Սյունիքից ու կուզեմ ձեզ ներկայացնեմ թե ինչպիսի խաղաղություն է Սյունիքի համար բացվել ամիսներ առաջ հիշում եք այս նույն փաստաթղթի մասին երբ խոսվեց նաև հարց բարձրաձայնեցինք ազգային ժողովում թե ինչ հիմքերով է շուրնուխում
Որոտանում եւ առհասարակ Գորիս-Կապան ճանապարհահատվածին հայտնվել ադրբեջանական քարտեզը եւ արդյոք դա կար ամսի 9-ի փաստաթղթի մեջ։ Վարչապետը ներկայացրեց, որ դա բանավոր պայմանավորվածության հիմքով է։ Ամիսներ հետո փակ է արդեն բացի այդ ճանապարհից դրված է նաեւ մաքսակետ, փակ է հիմա էլ ճակատենի հատվածը։ Եվս 5 գյուղ գտնվում է շրջափակման մեջ։ Այսօր մենք փողոցներում ակցիա ենք անցկացնում եւ կային մարդիկ, ովքեր ասում էին մենք աշխատանքի ենք գնում, դուք սահմանափակում եք մեր իրավունքը։ Ես ուզում եմ հարց տալ այդ քաղաքացիներին, արդյոք տեղյակ են, որ նույն Սյունիքում սահմանափակված է մարդու ազատ տեղաշարժվելը, անվտանգությունը, ոտնահարված է կյանքի իրավունքը եւ այդ մարդիկ անգամ իրենց մի կտոր հացի համար չեն կարող իրենց բնակավայրից դուրս գան։ Բացարձակ կտրված են եւ ակնկալում են, որ պետք է Երևան քաղաքի տակուկ անկյուններում նստած մարդիկ դուրս գան եւ իրավատեր լինեն, հայրենատեր լինեն, պահանջատեր լինեն։ Մենք շարունակելու ենք ակցիան։ Այսօր բացի կառավարությունում այս փաստաթղթի հանձնելուց, նաեւ պետք է փաստաթուղթ հանձնենք ազգային ժողով, որը համարվում է գերագույն մարմին, որը համարվում է խորհրդարանական երկրում կարևորագույն, այսպես ամբիոն, բայց կարծես իրենց ոչ մի բան չի վերաբերում, հա, եւ նաեւ նախագահային պետք է հանձնենք։ Այնուհետև պետք է օրը ամփոփենք ժամը 17:00 Հանրապետության հրապարակում մեծ հանրահավաքով։ Ես խնդրում եւ կոչ եմ անում բոլորին, միացեք այս ակցիաներին, որոնք լինելու են շարունակական, որոնք լինելու են ամեն օր։ Սա չի լինելու այնպես, որ ելանք, այստեղ կանգնեցինք, խոսեցինք եւ վերջ։ Եթե անգամ գետ մեկ մարդ մնամ, դուրս եմ գալու եւ պահանջեմ երկրի անվտանգության հարցով զբաղվել։ Եթե մենակ մնամ, էլի դուրս եմ գալու փողոց ու պահանջեմ, որ տեր կանգնեն մեր զինվորին։ Այն զինվորին, որը 44 օր պատերազմ է անցել, եւ այդ 44 օր պատերազմից հետո մեր պետությունը, ոչ թե պետությունը, մեր իշխանությունը առհասարակ տեր չի կանգնում։ Չի զբաղվում այդ զինվորի բարոյահոգեբանական վիճակից մինչև սպառազինություն, պատշաճ սպառազինություն, ժամանակակից սպառազինություն։ Ոչ մի հարցով չի զբաղվում, հենակետերի ստեղծումից եւ մնացածից։ Եվ գիտեք, երբ որ հեռու ենք, մենք այդ ամեն ինչը չենք տեսնում, մենք այդ ամեն ինչից հեռու ենք։ Հիշեք, այսօր է հեռու, վաղը շատ մոտ է լինելու։ Եվ դրա համար ամեն մեկը պետք է ձեր համար, այդ մեկը ես եմ եւ դուրս եմ գալու սկզբունքով, դուրս գաք եւ պահանջեք փաստաթղթի ներկայացում եւ առանց որևէ մի փաստաթղթի ներկայացման այսուհետ հայ ժողովրդի անունից չստորագրել, որովհետեւ ինչպես տեսնում ենք եւ ամենակարևորը նաեւ, որ բանավոր որևէ պայմանավորվածության այսուհետ հայ ժողովրդի անունից չունենալ։ Ինչպես տեսանք, բանավոր պայմանավորվածության արդյունք է, որը դեռ կարելի է կասկածել, Գորիս-Կապան ճանապարհահատվածը եւ Ճակատենի 5 գյուղերի հատվածը, որտեղ դրված է մաքսակետ եւ որևէ գյուղացի չի կարող այդ տարածքից դուրս գալ։ Համարենք ամեն մեկիս խնդիրը սա, որովհետեւ այո այդպես է։ Եվ հիշենք, որ Արցախի կորուստից հետո, որը փաստացի կորուստ է սա, մենք պետք է տեր կանգնենք թե Արցախին, թե Սյունիքին, թե Հանրապետությանը։ Իսկ եթե անտարբեր եղանք, մենք կունենանք, չեմ ուզում ասեմ, ինչպիսի ավարտ։ Այն 40 րոպեի այսօրվա սպասումը այլևս չի լինելու, էլ չեք հասցնելու աշխատանքի գնաք, սիրելի քաղաքացիներ։ Դրա համար միացեք մեզ, այո, ակցիա եք տեսնում, լուռ ու մունջ միացեք, 40 րոպե, եթե 1 ժամ է ուշացեք ձեր աշխատանքից, որովհետև հիշեք, որ դուք այս երկրում մշտապես բնակվելու իրավունք եք ձեռք բերելու, երկիր ունենալու իրավունք եք ձեռք բերելու, հայրենիք պահելու իրավունք եք ձեռք բերելու, եւ դրա համար միացեք այսօր նաեւ 17:00-ին եւ հաջորդիվ ամեն օր կներկայացնենք, թե ինչ ակցիաներ կլինեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ։ Կարող են շրջանառվել այդպիսի թեզեր, կեղծ թեզեր, մանիպուլյացիաներ, որ նման ակցիայով, նմանատիպ ակցիաներով հարվածում ենք բանակին։ Խնդրում ենք չտրվել այդ էժանագին մանիպուլյացիաներին։ Այստեղ կանգնած մարդիկ,
իրենց ամբողջ կենսագրությամբ, իրենց անցած ուղիով, ճանապարհով, իրենց գործունեությամբ միշտ հանդես են եկել պետության, պետականության պաշտպանության դիրքերից եւ միշտ մշտապես եղել են, կան ու լինելու են հայոց բանակի կողքին, փառք հայոց բանակին եւ այժմ խոսքը փոխանցեմ Կարին Տոնոյանին։ Շարունակեմ պարոն Սողոմոնյանի խոսքը։ Հայասպետներն այսօր հայոց բանակի տարբեր զորամասերում են եւ ուղղակի առաջին ձեռքից ես ունեմ տեղեկատվություն եւ նրանց ամենաշատ ու ամենամեծ խնդրանքն է Երևանում շարժվեք, մեզ մենակ մի թողեք։ Սա է այսօր հայ զինվորի խնդրանքը։ Հայ զինվորն այսօր իրեն անտեր է զգում։ Հայ զինվորն այսօր չգիտի ինքը վաղը կլինի թե չի լինի։ Մենք 5000 զավակ տվեցինք, հավատալով խարդախություններին, հավատալով ստերին։ Հիմա մեզ ասում են, թե էլ սուտ չենք խոսում, էլ ոնց ենք հավատում։ Մեկ օրում 30 զոհ տվեցին, ասում են 30 զոհ եւ գերիներ։ Եվ մենք դեռ շարունակում ենք հավատալ։ Շարունակում ենք հավատալ խափողին, ստողին, երկիր տվողին, բայց չենք հավատում իրար։ Հասկացում ենք իրար։ Նրանք, ովքեր իրենց հոգում ունեն ուժ հաղթահարելու այդ կասկածը, այդ վախը, ես ուղղակի խնդրում եմ, դուրս եկեք փողոց եւ մենք միասին կարող ենք հասնել մեծ հաղթանակի։ Այլևս որևէ մեկը չի օգնելու հայ ժողովրդին եւ գուցե շատ լավ է, որ ոչ ոք չի օգնում այս պահին հայ ժողովրդին, որովհետեւ մեկ անգամ մենք պիտի հասկանանք, որ մենք ենք միայն կռիվ տալու մեզ համար, որ միայն մեզ վրա հույսերս դներով մենք կարող ենք մեր երկիրը պահել։ Դա ապացուցել են մեր զավակները, դա ապացուցել են պատմության ընթացքում մեր բոլոր փառապանծ զավակները, ֆիդայիները, Նժդեհը եւ Մոնթեն եւ վերջին պատերազմի մեր հերոս զավակները։ Որևէ մեկի սայրունը նրանց այրունից կարմիր չէ։ Եվ եթե մենք պիտի զիջենք այն հողը, որը ուղղակի շաղաղված է նրանց այրունով, ուրեմն ապրելու իրավունք անգամ չունենք։ Ես ուղղակի խնդրում եմ բոլորին, դուրս եկեք փողոց, ընդամենը մեկ պատճառով, դեր կանգնեք ձեր իրավունքին, որովհետև մեր երկիրը հորջորդվում է դեմոկրատական, ժողովրդավարական։ Կա արդյոք աշխարհում մի ուրիշ նման երկիր, որտեղ ժողովրդավարական երկրում միայն մեկն է որոշում ամբողջ ժողովրդի ճակատագիրը։ Մեր սահմանադրությամբ մեզ տրված է իրավունք իրազեկվելու, թե ինչ են որոշում անել մեր երկրի հետ։ Ձեզանից ընդամենը դա է պահանջվում։ Դուրս եկեք փողոց եւ կանգնեք ու պահանջեք ձեր իրավունքը։ Իրազեկված լինել, ուրիշ ոչինչ այս պահին չենք ուզում։ Իհարկե դա ունենալու է շարունակություն, իհարկե մենք գիտենք նաեւ մոտավոր ինչ զարգացումներ կլինեն, մենք գիտենք թե ինչպես ենք պայքարելու եւ այլևս ցած չենք դնելու, մինչեւ որ չենք հասկանա, որ ժողովուրդը հաշտվել է այս փաստի հետ։ Մենք չենք ուզում հավատալ, որ մեր ժողովուրդը հաշտվել է այս փաստի հետ։ Եթե մենք այստեղ ենք, անգամ եթե 200 հոգի ենք, 300 հոգի, ուրեմն այդ 300 հոգով կպահենք։ Սպարտացիները 300 հոգի էին ընդամենը։ Ուրեմն նրանցով կպահենք, մինչև որ ժողովուրդը մեզ կհավատա։ Ուստի կոչ եմ անում բոլորիդ այսօրվանից հաջորդ օրերին այստեղ գալ ոչ թե մենակ, այլ ձեր ընկերոջ հետ, ձեր հարևանի հետ, ձեր ընտանիքի անդամի հետ։ Եթե յուրաքանչյուրը այս պահից պարտավորվածություն վերցնի, որ վաղը ինքը պետք է գա եւս մեկի կամ երկուսի հետ, ապա մենք ընդամենը 5 օրում կդառնանք հազարներ։ Կդառնանք այն քրիտիկական թիվը, որը վերջապես որոշում կկայացնի մեր երկրում։ Չի կարելի թողնել, որ 3 միլիոն մարդու ճակատագիրը որոշի մեկ մարդ։ Դա շատ վտանգավոր բան է։ Եվ այն էլ այնպիսի մարդ, որ արդեն բազմիցս խաբել է եւ ցույց է տվել, որ ինքը ի վիճակի չէ, որ ինքը անկարող է նման որոշումներ կայացնելու։ Ընդամենը դրսի թելադրանքով մեր երկրի ճակատագիրը չի որոշվելու։ Հայն է իր երկրի տերը։ Եվ իմ խնդրանքն է ձեզ։ Դուրս եկեք փողոց նաեւ հանուն այն տղաների, որոնք իրենց կյանքը տվեցին հանուն այս երկրի, որովհետեւ մենք փաստացի մեր լրությամբ անիմաստ ենք դարձնում նրանց զողությունը։ Նրանք էլ էին մեզպես մարդիկ, ապրել էին ուզում եւ իրենց կյանքը չխնայեցին հանուն հայրենիքի, բայց նրանց զողությունն են անիմաստ դարձրել։ Միթե մենք չենք վիրավորվում դրանից։ Ուրեմն դուրս եկեք գոնե նրանց համար, պետք չէ երրաբլուր գնալ այլևս, պետք է գալ այստեղ պայքարել եւ նրանց հաղթանակը վերադարձնել նրանց, որովհետեւ սքալը ամենահեշտ բանն է։
պայքարն է, որ հաղթանակի է բերում։ Եվ մեր զավակները հաստատ, եթե հիմա խոսելու հնարավորություն ունենային, մեզ չէին սիրաշայի, որ եկեք եւ նստեք միայն լացեք։ Նրանք հաստատ մեզ պայքարի կոչ կանեին։ Ուստի եւ ես խնդրում եմ, հորդորում եմ բոլորին, ովքեր հիմա լսում են ինձ, հանուն ձեր զավակի, հանուն ձեր տան, որ այդ տունն էլ վաղը այնքան ավելի չդառնա ինչպես մեր տունը։ Դուրս եկեք փողոց, տեր կանգնեք ձեր զավակներին։ Այսօր ժամը 17-ին, երբ որ մենք արդեն հանձնած կլինենք նաև մեր պահանջը նախագահին եւ ազգային ժողովին, որոնք նույնպես իրենց դերը չեն կատարում, թերանում են իրենց դերը կատարելու մեջ, կվերադառնանք այստեղ եւ կշարունակենք մեր պահանջը եւ կշարունակենք այնքան, մինչեւ որ կամ կդառնանք այն ուժը, որը որոշում կկարողանա կայացնել, կամ կհասկանանք, որ մենք պարզապես հաշտվել ենք։ Ես չեմ հաշտվում։ Մենք, այո, եթե Տիկին Հովսեփյանն ասում է ինքը մենակ է, մենակ չէ։ Ես երկրորդն եմ, երրորդը իմ կողքին է, չորրորդը իմ կողքին է եւ համոզված եմ, այստեղ բոլոր կանգնածները մեր կողքին են եւ նրանց դեռ շատ կմիանան։ Ավարտեմ խոսքս ընդհանրապես սրանով։ Ինձ օրը հարյուրավոր նամակներ են գրում, թե միայն գրելով չէ, մի բան արեք։ Հիմա վերջապես մենք դուրս ենք գալի ոչ թե մեկ բան անելու, այլ ամեն ինչ անելու, որպեսզի կարողանանք փոխել մեր երկրի իրավիճակը։ Մնացածը ձեզանից է կախված։ Մնացածը յուրաքանչյուր մարդ իր խղճին պետք է պարզապես պատասխան տա։ Ինքը մասնակից է դրա, թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, ես ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մեր պահանջը հանրությանը ներկայացնելն է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև սահմանագծման ու սահմանազատման վերաբերյալ այն փաստաթղթին, որի մասին հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, որը գտնվում է իր սեղանին, որի բովանդակությունը գաղտնի է պահվում, որը իր համար ընդունելի է եւ որը ինքը պատրաստ է ստորագրելու։ Մենք պահանջում ենք բացահայտել այդ փաստաթուղթը։ Այդ փաստաթղթի բացահայտման հետ կապված, այդ փաստաթղթի բովանդակության հետ կապված գործ ունի կառավարությունից բացի եւս երկու ինստիտուտ, եւս երկու մարմին։ Առաջինը Հանրապետության նախագահի ինստիտուտն է։ Սահմանագծումը եւ սահմանազատումը գործընթաց է, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սահմանված է, որ տարածքի ցանկացած փոփոխություն միայն հանրաքվեի միջոցով է լուծվում։ Հետևաբար, այստեղ կարևոր գործառույթ ունի Հանրապետության նախագահը, որքան էլ որ նրա իրավասությունները սահմանափակ են։ Հետևաբար, այստեղից մենք երթով շարժվելու ենք Հանրապետության նախագահի նստավայր եւ մեր դիմումը հանձնելու ենք նախագահին եւ մեր հորդորը ուղղելու ենք նախագահին։ Երկրորդ կառույցը, որ սահմանադրաիրավական լիազորություններ ունի այս գործընթացի հետ կապված, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է։ Մենք չենք ընտրել կառավարությանը, մենք չենք ընտրել Նիկոլ Փաշինյանին, մենք ընտրել ենք, հարգելի հայրենակիցներ, ազգային ժողով, եւ ազգային ժողովն է ընտրել կառավարությանը, ազգային ժողովն է ընտրել Նիկոլ Փաշինյանին։ Հետևաբար, քանի որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը գործադիրի նկատմամբ վերահսկողություն իրականացնող մարմին է, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը իշխանության առաջնային մանդատը ունեցող մարմինն է։ Այն մանդատը, որը սահմանադրության երկրորդ հոդվածով այսպես է ձևակերպվում, որ իշխանության իրավատերը Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդն է, այսինքն ազգային ժողովը ներկայացնում է ժողովրդի ձայնը։ Հետևաբար, մենք պետք է պահանջենք ազգային ժողովից տեր լինելու դեռևս 92 թվականի հուլիսի 8-ին Գերագույն խորհրդի կողմից, այսինքն նույն ազգային ժողովի, նրան իրավանախորդի կողմից ստորագրված այն որոշմանը, ըստ որի գործադրին չի թույլ տալու կատարել գործարք, որտեղ Արցախը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Իսկ այս փաստաթղթից կախված է հենց այդ հարցը։ Արցախը
նշված կլինի Ադրբեջանի կազմում, թե ոչ։ Մեր մտավախություններն ու հիմնավոր կասկածները դրան են վերաբերում, որ կճանաչվի տարածքային ամբողջականությունն Ադրբեջանի, ներառյալ Արցախը։ Հետևապես, նախագահի նստավայրից մենք շարժվելու ենք ազգային ժողով, падգամավորներին, ազգային ժողովին ներկայացնելու մեր հաջորդ պահանջը եւ ուղղելու մեր հորդորները տեր կանգնել իրենց սահմանադրաիրավական լիազորություններին, որտեղից հետո արդեն համաձայն մեր պայմանավորվածության կգանք նորից այստեղ հանրապետության հրապարակ ժամը 17-ի համահավաքին մասնակցելու։ Շնորհակալություն շատ եւ այնտեղ էլ այո կասենք մեր հետագա գործողությունները։ Մեր գործողությունները լինելու են շարունակական եւ յուրաքանչյուր օրվա ավարտին մենք մեր հաջորդ օրվա պլանը հրապարակելու ենք, մեր հաջորդ օրվա գործողությունները հրապարակելու ենք։ Եվ այժմ ես կհանձնեմ իմ գործընկերների ուղեկցությամբ կառավարությանը ուղղված դիմումը, որից հետո երթով Ամիրյան, Մաշտոցի պողոտա, Բաղրամյան, այդպես այդ երթուղով մենք կշարժվենք դեպի նախագահի նստավայր, ազգային ժողով, իսկ այնուհետև հանրապետության հրապարակ կրկին։ Շնորհակալություն։ Mi lo penso. اشتين
Միանգամից ապրում ենք։